Հաղորդման գործընկերն է Ellipse ընկերությունը։ Ellipse 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։ Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարի երեկո։ Հանցագործությունների կանխման կամ բացահայտման համար շատ կարևոր է, որ ոստիկանության աշխատակիցները դեպքի վայր հասնեն հնարավորինս արագ։ Նախապատրաստական լուրջ աշխատանքից հետո կատարվեց ևս մեկ քայլ ահազանգից մինչև դեպքի վայր ժամանակը կրճատելու ուղղությամբ։ Հունվարի 23-ին ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանն այցելեց ոստիկանության Երևան քաղաքի վարչություն և ծանոթացավ նորաբաց կառավարման կենտրոնի աշխատանքին։ Կենտրոնը, որի խնդիրը ահազանգից մինչև պարեկախմբի դեպքի վայր հասնելու ժամանակատվացի առավելագույն կրճատումն է, գործում է համակարգչային իրազեկման և վերլուծության հիման վրա։ Մասնավորապես ահազանգի հեռախոսահամարով համակարգիչն արձանագրում է տեղեկատուի հասցեն, ապա նրանշած վայրը, որը հայտացվում է մայրաքաղաքի քարտեզի վրա, ներկայացնելով նաև տարածքում գտնվող պարեկային մեքենաները։ Ամենամոտ պարեկախմբին դեպքի վայր մեկնելու հրահանգ տալով կենտրոնը տվյալները փոխանցում է ոստիկանության տարածքային ստորաբաժանում։ Ներկայումս կառավարման կենտրոնից հրահանգավորվող պարեկախմբերը դեպքի վայր են հասնում միջինը 5 րոպե անց, որը հնարավորությունների սահմանը չէ։ Այս ժամանակահատվածը կենտրոնի տեխնիկական զարգացման և պարեկախմբերի քանակի մեծացման շնորհիվ կկրճատվի։ Վլադիմիր Գասպարյանը, ծանոթանալով կենտրոնի աշխատանքին, համակարգի վիճակը ու տեխնիկական խնդիրներին, նկատեց, որ սա միայն սկիզբն է և հանձնարարեց արագ ավարտել կենտրոնի հագեցումն ու կատարելագործումը, ինչը կնպաստի մայրաքաղաքում հանցագործությունների կանխարգելման ու բացահայտման աշխատանքների որակական փոփոխությանը։ Կան խարդակներ, որ իրենց խարդավանքները կազմակերպելիս օգտագործում են ոստիկանության ու ոստիկանի անունը։ Կան նաև միամիտներ, որ այդ անունը լսելիս խարդախների ասացները ընդունում են հալած յուղի տեղ։ Հին մտածելակերպի տեր այս մարդկանց կյանքից մի քանի դրվագ ներկայացնելուց առաջ խնդրում ենք ուշադիր դիտել տեսանյութը, քանի որ սովորաբար խարդախները մեկ անգամով չեն բավարարվում։ Օրերս ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության և Սիսիանի բաժնի ծառայողները համատեղ պրոֆեսիոնալ գործողությունների շնորհիվ առանձնապես խոշոր չափերի խարդախության դեպք բացահայտեցին։ Խարդախություն, որը տեղի էր ունեցել Ռուսաստանի Դաշնությունում։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունից տեղեկություններ ենք ստացել, որ Ոման Աշոտ Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաքի մի բնակչի խաբեության վստահությունը չարաշահելու եղանակով հափշտակել է 1.500.000 ռուբլի։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Ոման Աշոտը հանդիսանում է Սիսիան քաղաքում հաշվառված, բայց Ռուսաստանում բնակվող Վալոդիա Գալստյանը, որին հունվարի 16-ին հայտնաբերել և բերման ենք ենթարկել ոստիկանության Սիսիանի բաժին։ Հունվարի 17-ին ոստիկանության Սիսիանի բաժին հրավիրվեց և կատարվածի մասին գրավոր հաղորդում տվեց նաև դուժողը։ Պարզվեց, որ Գալստյանն ու ընկերը Արմեն Հայրապետյանը անցյալ տարվա դեկտեմբերին Մոսկվայում հանդիպել են դուժողին, ոսկյազարդեր ցույց տվել, ասել են, որ զբաղվում են ոսկու արգու վաճառքով և առաջարկել են որոշակի գումար ներդնելով միանալ իրենց։ Պայմանավորվածության համաձայն դուժողը պետք է ընդհանուր շահույթից ներդրած գումարին համապատասխան տոկոսներ ստանար, իսկ ապրանքը Հայաստանից պետք է ձեռք բերեր և Ռուսաստան տեղափոխեր հենց Աշոտը, այսինքն Վոլոդիա Գալստյանը։ Պայմանավորվել էին ու գործի անցել։ Բիզնես требовалось где-то 35 тысяч долларов. Я эти 35 тысяч долларов выдал им 24 числа прошлого месяца. Этот Ашот прилетел сюда и якобы скупил золото. Խաբեությամբ գումարը վերցնելուց հետո Գալստյանն իսկապես եկել էր Հայաստան, բայց վերավաճառելու նպատակով ոսկի գնելու փոխարեն դուժողին մոլորեցնելու և նրանից հավելյալ գումար գործելու մեկ այլ առավել հմուտ ծրագիր էր կազմել։ Попытался это золото перевести через границу. В это время якобы его сотрудники аэропорта задержали. Задержали и 29 числа перед Новым годом выпустили его без паспорта, чтобы он собрал сумму в размере 50 тысяч долларов на взятку, чтобы эту сумму он принес
и ему выдадут 2 килограмма золота, и он спокойно может улететь. Оказалось, что сотрудники полиции не причастны ни к какому задержанию, а данные люди, пользуясь доверием, присвоили сумму в размере 50 тысяч долларов и разделили между собой. Мне пришлось проделать путь из Москвы в город Сисян, обратиться в местное РОВД, где я убедился в очень порядочном и очень профессиональной работе местной полиции. Я очень благодарен сотрудникам полиции за их помощь и в расследовании данного уголовного преступления. Նախապատրաստված նյութերով ոստիկանության Սիսիանի քնչական բաժանմունքում քրեական օրենսգրքի 178 հոդվացի 3-րդ մասի 1-ին կետի հատկանիշներով քրեական գործ է հարուցվել։ Վոլոդյա Գալստյանը կալանավորված է, նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանները հիմնավոր կասկածներ ունեն, որ Վոլոդյա Գալստյանի հանցավոր գործունեությունից տուժել են այլ քաղաքացիներ եւս, որոնք կարող են դիմել ոստիկանության Սիսիանի կամ մոտակա բաժին։ Ամենաընթերցվողներից մեկը դետեկտիվ գրականությունն է, իսկ քրեական հետախույզի կերպարը ամենաընթորինակվողներից մեկը։ Իհարկե, իրականում միշտ չէ, որ հանցագործության բացահայտումը լինում է դեդուկտիվ մեթոդի արդյունք, բայց այսօր էլ քրեական հետախույզները բացառիկ մասնագիտության տեր այդ մարդիկ ստիպված են լինում հասկանալ հանցագործի տրամաբանությունը, հերթով բացասել առաջքաշված վարկածները, գտնել ապացույցներ կամ հերքել ալիբիներ, մի խոսքով լինել ավելի խելացի, ավելի տրամաբանող ու հնարամիտ։ Ներկայացվող ծանր հանցագործության բացահայտումը պահանջում էր հենց նման որակներ։ փետրվարի 1, ձմեռային ցուրտ ու սովորական այդ օրը Հովանեսյանների ընտանիքի հայրը աշխատանքից այդպես էլ տուն չեկավ։ 62-ամյա մկրտիչը տաքսուվարորդ էր, հաճախ էր ուշանում, երբեմն լուսադեմին էր գալիս, բայց այս անգամ անսովոր անհանգստություն ունեին տնեցիները, բջայինը չէր պատասխանում։ Առավոտյան անհանգստությունը տագնապ դարձավ։ Տաքսի ծառայության գրասենյակից, որտեղ աշխատում էր, տեղեկացան, որ մկրտիչը նախորդ օրը աշխատանքի դուրս չի եկել, մեքենան անսարք է եղել, դիմեցին ոստիկանություն։ Հատված օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրից Երևանի Ադանայի փողոցի 51-1 տան բնակիչ 1951 թվականին ծնված մկրտիչ Հովանեսի Հովանեսյանը 2012 թվականի փետրվարի 2-ից որպես անհայտ կորած հետախուզվում է ոստիկանության Շենգավիթի բաժնի կողմից, որոնողական աշխատանքը շարունակվում էր։ 2 օր անց փետրվարի 4-ին որոնումը դադարեցվեց։ Անհանգստության ու տագնապի պատճառ այլևս չկար, միայն արձանագրված ողբերգությունն էր անդառնալի կորուստն ու վիշտը։ Այդ օրը երեկոյան Շահումյան 2 գերեզմանատանը հայտնաբերվեց մոտ 60 տարեկան տղամարդու դիակ բռնության հետքերով, հարազատները ճանաչեցին։ Նույն օրը ոստիկանության Մաշտոցի քնչական բաժնում հարուցվեց քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի 1-ին մասի հատկանիշներով, Հովանեսյանին սպանել էին։ Հանցագործության բացահայտման հսկողությունը ստանձնեց ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունը։ Նշանակվեցին մի շարք փորձաքննություններ։ Հովանեսյանի մարմնի վրա հայտնաբերվեց կտրած ծակած ավելի քան 2 տասնյակ վերք, ընդ որում 8 թափանցող։ Անհայտ հանցագործն իր զոհին դանակահարել էր հնարավոր բոլոր կողմերից՝ կրծքավանդակ, թիկունք, գոտկատեղ, բազուկ, այսպիսով բացառելով ողջ մնալու բոլոր հնարավորությունները։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության, Երևան քաղաքի Մաշտոցի և Շենգավիթի բաժինների օպերլիազորները անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ էին իրականացնում։ Օպերատիվ խմբերը գնում էին ստացվող յուրաքանչյուր տվյալի հետքով, ստուգումներ և խուզարկություններ էին իրականացվում, անլուր հարցումներ և օպերատիվ բնույթի զրույցներ էին անցկացվում մահացածի ծանոթների ու մտերիմների շրջանում։ Հանցագործությունից օրեր անց նախաքննական մարմինն արդեն իսկ ուներ հնարավոր կասկածյալների որոշակի շրջանակ, որոնցից յուրաքանչյուրի մեղավորությունը հիմնավորելու ուղղությամբ լուրջ ու մարակրկիտ աշխատանքեր իրականացվում։
Եվ հերթական փորձագիտական եզրակացությունը պիտի որոշակի լույս սփռեր կատարվածի վրա։ Նախ հիմնավորվում էր, որ ծակած կտրած բոլոր վնասվածքները հասցվել են նույն դանակով և որ մահը վրա է հասել արյան սուր կորստից։ Նույն փորձագիտական եզրակացությամբ պարզվեց նաև, որ սպանվելուց առաջ նա որոշակի քանակի ալկոհոլ է օգտագործել։ Ստացվեց դատահետքաբանական փորձագիտական եզրակացությունն այն մասին, որ Մկրտիչ Հովանեսյանի ուսաժապավեններով շապիկի մակերեսին առկային վնասված մասեր, որոնք կարող էին առաջանալ ֆիզիկական ուժի ներգործության ձգել քաշելու հետևանքով։ Փորձագիտական եզրակացությունների արդյունքները, ինչպես եւ նախաքննական մարմնի կողմից այդ փուլում ձեռքբերված որոշակի նյութերն իհարկե հանգույցներ էին, որոնք հնարավորություն էին տալիս տրամաբանորեն ու փաստարկված առաջ տանել բացահայտման աշխատանքները, սակայն արդյունքի հասնել չէր հաջողվում։ Այս գործով հարցաքնվեց 5 տասնյակից ավելի մարդ, կասկածները, առաջ քաշվող վարկածները կամ չէին հաստատվում, կամ տանում էին փակուղի։ Մի պահ շեղվենք այս դեպքից և ներկայացնենք 2012-ի մարտի վերջին մեկ այլ տաքսիստի հետ կատարվածը։ Ավելի ճիշտ կրկնենք 02-ի մայիսի 8-ի թողարկման տեսանյութերից մեկը։ Տաքսուվարորդը մարմնավաճառին մոտեցավ մարտի 23-ին և կարճ խոսակցությունից հետո միասին ճանապարհ ընկան։ Վարորդն առաջարկեց գնալ մոտակա գյուղերից մեկը՝ Տատի տնից Հավերին կերբերելու։ Տատի տուն գնալու փոխարեն վարորդը նախ որոշեց շփվել այլ հարթությունում։ Մեքենան քշեց միամայի տեղ։ Կեսգիշերն անց նրանց միջև վեճ ծագեց։ Ծավալված վեճին վերջակետ դրեց վարորդը։ Սկզբում ծեծեց, հետո կնոջ գլուխը խփեց քարերին կամ քարը գլխին։ Հետո մեջտեղ հանեց դանակը և 3 հարված հասցրեց։ Վերջին հարվածից դանակի շեղբը մնաց կնոջ մարմնում, վարորդը անօգնական թողնելով հեռացավ։ Իդեպ միանգամից Երևան չքշեց, ու մինչ նա մի քանի ժամ մեքենայում հոգնաբեկ կփակեր աչքերը, դուժածը հեռվում լույս նշմարեց։ Սողալով, քայլելով, ընկնելով ու վեր կենալով մի կերպ հասավ լույսին։ Տանը մոտենալով ուժերը հավաքեց ու դուռը թակեց։ Տանտերերը արթնացան։ Դուրը բացելով նկատեցին արնաշաղախ մեկին։ Բարեբախտաբար բժիշկներին հաջողվեց փրկել նրա կյանքը։ Ու մինչ նա կապակին վեր, ոստիկանության վաղարշապատի բաժնի աշխատակիցները ձեռնարկում էին տարաբնույթ միջոցառումներ։ Ճանաչման ներկայացվեցին տարբեր քաղաքացիներ, վարորդի անունը և մեքենայի մակնիշը չէր հիշում։ Մասամբ նկարագրում էր մեքենայի կառուցվածքը և վարորդի արտաքինը։ Ու մինչ շարունակվում էին բացահայտման աշխատանքները, ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին։ Համատեղ միջոցառումների արդյունքում մայիսի 5-ին բերման ենթարկվեց Կամո Բունյաչյանը։ Քնչական փորձարարության ընթացքում Բունյաչյանը խոստովանեց, որ ինքն է ծեծել և դանակահարել դուժածին։ Կրկնությունը բնավ պատահական չէր։ Քրեական հետախուզության գլխավոր վարչության աշխատակիցները հստակ ֆիքսում են, որ սպանության փորձի համար կալանավորված Բունյաչյանը կար նաև սպանված տաքսու վարորդի ծանոթների շրջանում։ Սա արդեն նոր ելակետ էր։ Կամո Բունյաչյանի կապը և հնարավոր առնչությունը կատարված սպանությանը պարզելու համար հանձնարարականներ են տրվում ոստիկանության Երևան քաղաքի քրեական հետախուզության և Մաշտոցի բաժիններին։ Վաղարշապատի քնչական բաժանմունքից ստացվում է մարմնավաճառի նկատմամբ կատարված հանցագործության գործիք դանակը, որով ևս նշանակվում է դատահետկաբանական դատաբժշկական համալիր փորձաքննություն։ Շուտով ստացվում է եզրակացությունը, հանցագործության գործիքները երկու դեպքով տարբեր են։ Հոկտեմբերի 31-ին որոշում է կայացվում քրեական գործի վարույթը կասեցնելու մասին։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները, սակայն, չեն դադարում։ Եվս 20 օր ու եվս մի առանցքային հանգույց։ Նախաքննական մարմինը նոյեմբերի 20-ին քրեական հետախուզության գլխավոր վարչությունից գրություն է ստանում։ Տվյալներ կան, որ մարմնավաճառը տեղեկություններ ունի Մկրտիչ Հովանեսյանին սպանած անձի վերաբերյալ։ Նույն օրը նրան հարցաքննում են։ Նրա հետ տարված բացադրական աշխատանքների արդյունքում Ռիպսիմը խոստովանեց, որ Կամո Բունյաչյանը իր ներկայությամբ է դանակով հարված է և սպան է Մկրտիչ Հովանեսյանին։ Անցյալ տարվա նոյեմբերի 12-ին նախաքննական մարմինը կասեցված քրեական գործի վարույթը վերսկսելու որոշում է կայացնում։ Նոյեմբերի 28-ին խուզարկվում է Մասիս քաղաքում գտնվող Բունյաչյանի այն բարեկամի տունը, որի բակում կազմակերպել էր իր նախկին ՎԱԶ-2102 մակնիշի ավտոմեքենան։
Կատարվեց խուզարկություն, որ ընթացքում հայտնաբերվեցին Կամո Բունյատյանի պատկանող ՌԱԶԿ-2102 մագնիշի մեքենայի մասեր։ Բացահայտման վերջին ակորդը նշանակված դատագենետիկական փորձակնությունն էր։ Փորձագետի եզրակացության համաձայն փորձակնության ներկայացված սև գույնի դերմանտինե փռոցի արյան հետքից անջատված ԴՆԹ-ի գենետիկական բնութագիրը համընկնում է Մկրտիչ Հովանիսյանի դիակային արյան նմուշից անջատված ԴՆԹ-ի գենետիկական բնութագրի հետ։ Բացահայտվեցին ծանր հանցագործության բոլոր մանրամասները։ Ըստ նախաքննական մարմնի ձեռք բերած փաստերի, փետրվարի 1-ին Կամոն գնում է Մկրտիչի հետ հանդիպման։ Տաքսիստները որոշել էին այդ օրը աշխատանքի դուրս չգալ, իրենց համար հայտարարել հանգստյան օր ու մի քիչ լիցքաթափվել։ Կամոն անակնկալ էր պատրաստել տարեց ընկերոջ համար։ Հանդիպան էր գնացել իր ծանոթ մարմնավաճառի Ռիպսիմեի հետ։ Կամոյի վարած ՎԱԶ-2102-ով նախ գնում են սուպերմարկետ։ Կինը մեքենայում է սպասում, տղամարդիկ քիչ անց վերադառնում են ուտելիքով ու խմիչքով բեռնված։ Մեքենան քշում են ջրվեշտ թաղամասի ուղղությամբ։ Հասնելով ամայի մի վայր, տղամարդիկ նախ տրվում են ալկոհոլին, իսկ մի քանի բաժակից հետո Կամո որոշում է մատուցել անակնկալը։ Խիստ անակնկալի գալով Մկրտիչը հրաժարվում է մարմնավաճառի ծառայությունից։ Անակնկալի գալու հերթը Կամոյինն էր, կատաղում է, պարտադրում, որ անշնորհակալ ընկերն այնուամենայնիվ 5000 դրամ վճարի անակնկալի դիմաց։ Շվարած Մկրտիչը վճարում է, բայց գլուխն ազատել չի ստացվում։ Զայրացած բաժակակիցն էլի է պահանջում։ Գումարի շուրջ վեճը սաստկանում է անասելի արագությամբ։ Մեքենայի սրահում հայոյախառն ծեծ կրտուք է ու Կամոն նստատեղի կողքից քաշում հանում է դանակը, 26 անընդ մեջ հարված, մեծ մասը մահացու։ Նախաքննությամբ հիմնավորվել է նաև, որ դաժան սպանությունից հետո Կամոն դիակը տեղավորելով բեռնախցում կնոջն իջեցրել է մոտակա կանգառում և պատվիրել լռել կատարվածի մասին։ Սպանության ականատեսի լեզուն իսկապես էլ առժամանակ վախից պահպանցվել էր։ Հետո նրանք էլի մի քանի անգամ հանդիպում են, բնական է, որ Կամոն պետք է այսպես ասած հսկողության տակ պահեր Ռիպսիմեին։ Մարտի 23-ին հերթական հանդիպումներ, Ռիպսիմեի լռությունը փաստորեն համոզիչ չէր եղել ու չգիտեր, որ հանդիպման նպատակը ոչ թե հերթական ավտոտարփանքն է, այլ այնուամենայնիվ լռությունն ավելի համոզիչ դարձնելը, լռություն, որ այդպես էլ հանգիստ չէր տալիս Կամոյին։ Այս դեպքում առանձնակի կարևոր դեր ունեցավ քրեականի ծառայողների և նախաքննության մարմնի արդյունավետ համագործակցությունը։ Ու սխալված չենք լինի, եթե ասենք, որ և քրեականի աշխատակիցների, և քննիչների դրսևորած որակների պրոֆեսիոնալիզմի արդյունքում բացահայտման աշխատանքները դասագրքային դրամաբանությամբ քայլ առ քայլ լույս սփռեցին երկու ծանր հանցագործությունների վրա, բացահայտելով դրանք այբից մինչև քե։ Մեր հաղորդումն ավարտվեց, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ հինգշաբթի։ Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունների քարոզարշավի ընթացքում հասարակական կարգի պահպանումն ու հասարակական անվտանգությունն ապահովելու նպատակով Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածուների շտաբների անդամներին ու լիազոր ներկայացուցիչներին կոչ են անում նախընտրական փուլում կազմակերպվելի կտրողների հետ հանդիպումների, ինչպես և այլ միջոցառումների օրվա, ժամի և տեղի վերաբերյալ նախապես իրազեկել ոստիկանությունում գործող թեժգից հետևյալ հեռախոսահամարներով 54-69-12, 54-46-48, 52-65-70։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կենտրոնական և տարածքային մարմինները դրանց ծառայություններն ու ստորաբաժանումները պարտավոր են ապահովել ընտրությունների անցկացման բնական օնընթացքը, ընտրական հանձնաժողովների ու դրանց անդամների, ինչպես նաև վստահված անձանց, դիտորդների, զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների անկաշկանդ գործունեությունը։ Ընտրությունների ժամանակ քվեարկության սենյակում միաժամանակ չի կարող գտնվել 15-ից ավելի քվեարկող, եթե ընտրական հանձնաժողովի նախագահի այս պահանջը չի պահպանվում, նրա խնդրանքով այդ գործառույթն իրականացվում է ոստիկանության օժանդակությամբ։ Ոստիկանը անմիջապես մտնում է քվեարկության սենյակ, հավաքվածներին իրազեկում սահմանափակման մասին և առաջարկում դուրս գալ սենյակից։ Նշված պահանջը չկատարելու դեպքում ոստիկանության ծառայողը միջոցներ է ձեռնարկում հավաքված անձանց քվեարկության սենյակից դուրս բերելու ուղղությամբ։ Այս դեպքում քվեարկության բնակ կանոն ընթացքն ապահովելու համար ընտրական հանձնաժողովի նախագահն իրավունք ունի ընտրողներին քվեարկության սենյակ թողնել հերթով 1-1։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հորդորում է ընտրությունների ընթացքում և առհասարակ հետևեք օրենքի պահանջին և աջակցեք ընտրությունների անխափան անցկացմանը։
Հաղորդման գործընկերն է Էլիպս ընկերությունը։ Էլիպս 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։